Քանի որ երեկվանից բավական թեժ քննարկվում է նիստերի դահլիճում նիստի ժամանակ ձեր խաղ հեռախոսով, որ շարիկ եք գլորել, ձեզ ասում են, որ բան ու գործ չունեք, բյուջեի հաշվին աշխատավարձը ստանում եք, գալիս եք շարիկ եք գլորում, այդքան անհետաքրքիր է ազգային ժողովի նիստերը։ Նախ հետաքրքիր լինելու կամ անհետաքրքիր լինելու մասին չի, ես Նարեկին եմ հարցրել ընկերաբար, որ հրապարակել էր ֆակտորից, որ պարզ բան է, որ լսելուն զուգահեռ շատ հեշտ է տեխնիկական աշխատանք, այսինքն տեխնիկական ուղղակի բան անել, ես դա լսելուն զուգահեռ եմ անում եւ օրինակ եթե համակարգիչ իմ դիմաց լիներ բացած ու ես վրան աշխատեի, այդ դեպքում ես վստահեցնում եմ, որ ես չէի կարողանա լսել, բայց կադրի տեսանկյունից դա կլիներ շատ այսպես բանտպավորություն, թե ես օրինակ աշխատանք եմ իրականացնում եւ շատ կարեւոր նիստերին հետեւում եմ, այնինչ այդպես չի, այսինքն այս իմաստով այդ տպավորությունները այլ են, բնականաբար ես իհարկե ցավում եմ, որ իմ գործունեության այդքան ավելի բուրըն կերպով չեն անդրադառնում, հասկանում եմ նաև ինչու, որովհետև թեմաները այդքան էլ սկանդալային չեն, դրանք վերաբերում են սոցիալական խնդիրներին, մարդու իրավունքներին, հաշվանդամություն ունեցող անձանց խնդիրներին, դրա համար դա ավելի քիչ է հետաքրքրում թե լրագրողներին ցավոք եւ թե մեր հանրությանը։ Այնպես որ ես ըմբռնումով եմ մոտենում, բայց դա կարծում եմ, որ նաև շեղում է այն գործառույթներից կարևոր, որով որ օրինակ մենք կարող ենք մոնիթորինգ անել падգամավորի աշխատանքը։ Ես շատ կարևորում եմ այդ գործառույթը լրագրողների, այնպես որ կարծում եմ, որ պիտի մի քիչ ավելի խնդրահարույց դեպքերին կամ ուրեմն ուղղություններին ուշադրություն դարձնել լրագրողները, բայց դա իմ կարծիքն է իհարկե։ Իսկ հաճախ եք նիստերի ժամանակ խաղում, դա օգնում է լսել նիստերին, թե իսկապես ցրվելու համար է նկատի ունեմ, հաճախ է դա լինում։ Չեմ կարող ասել, ես շատ ակտիվ լսող եմ իդեպ, շատ ուշադիր լսող եմ եւ սիրում եմ հարցեր տալ, հատկապես երբ մենք նախագծեր ենք քննարկում, երբ քննարկումներ են, բայց երբ խոսքը օրինակ, չգիտեմ, գուցե երկար ելույթների մասին լինի եւ այդտեղ պրոակտիվ լինելու տեղ չկա, պիտի պարզապես լսեմ, ես կարող եմ շատ հանգիստ լսել ու հեռախոսով զբաղվել, ես դրա մեջ ոչ մի վատ բան չեմ տեսնում։ Իսկ դուք միակն եք իշխանության ներկայացուցիչներից, որոնք նիստերի ժամանակ խաղ են խաղում։ Ճիշտն ասած, ես տեսել եմ, որ լրագրողները հաճախ են այդպես նկարում, հատկապես վերջերս Նարեկը փորձում է ցույց տալ, որ ինքը հավասարակշռված է դա իրականացնում, բայց եթե դուք նկատել եք, ավելի շատ օրինակ, գուցե դա իմ սուբյեկտիվ կարծիքն է, թիրախավորվում եմ ես, կամ չգիտեմ, հիմա կտեսնեք տարբեր ուրեմն հրապարակումներ ձեզ ցույց կտամ, որոնք օգտվում են այդ հրապարակումներից եւ այլ վիրավորական ուրեմն բաներ են ասում, գրում եւ այլն, բայց ես չեմ կարող մյուսների համար ասել, եթե նույնիսկ օգտագործում են, ապա դա նորմալ է եւ ես կարծում եմ, որ պիտի նաեւ փոխենք մեր պատկերացումները падգամավորի աշխատանքի մասին, այսինքն падգամավորը այսպես երեխայի նման դպրոցում, որ ձեռքերը դրած ուշադիր լսում է, աշակերտի մասին չենք խոսում եւ падգամավորի գործունեությունը գնահատելու այլ կարևոր գործիքներ կան, ես առաջարկում եմ այդպես գնահատել, քանի ելույթ ա ունեցել, ինչ հարցեր ա բարձրաձայնել, ինչ նախագծեր ա բերել ա նախագծեր, թե չի բերել, մի խոսքով։ Ես գիտեմ, որ դա այլ ենք անում, բայց նորից եմ կրկնում, իմ կարծիքով պիտի դրա մասին ավելի շատ հարություն իմանամ։ Եթե նկատի ունեք այն, որ Վարդանովին նույնպես ֆիքսել էին խաղալուց, ի տարբերություն ձեզ Վարդանովը շախմատ էր խաղում ու մարդիկ համացանցում հենց դա էին նշում, որ գոնե ինտելեկտուալ խաղում, ոչ թե շարի գլորում։ Իսկ դուք գիտեք, որ շախմատ խաղալիս, օրինակ, այդ ինտելեկտուալ խաղը խաղալիս ինքը չի կարող լսել, բայց ես երբ որ շարիկ եմ խաղում, ես ավելի ուշադիր եմ լսում։ Հա։ Դուք երբևէ չեք այդպես, չէ, դուք օրինակ ասեք, հեռուստաց ինչ կապ ունի, հեռուստացույցը ինչ-որ բան եք լսում, ինչ-որ քննարկում եք անում, հա։ Նկատի ունեմ սա այդպես, հա, ուրիշ բանով չէ, գրել, կարդալ, չգիտեմ ինչ-որ բաներ անել, չէ, որովհետև ես պիտի կենտրոնանամ։ Բայց դա ուրիշ բան չի, բայց մի խոսքով։ Գոնե այդ խաղի մեջ առաջատար եք։ Դա տեխնիկական բան է, որը որ իսկապես ոչ մի բան է, ինձ ընդհանրապես ես դա ինձ չի շեղում լսելուց, ես ելույթները լսում եմ, ես նույնիսկ երբ կաբինետում չեմ,
ներողություն դահլիճում չեմ, կաբինետում ինձ մոտ միացրած է եւ ես ելույթները բոլորի լսում եմ, բայց դա էլ չեն տեսնում լրագրողները եւ օրինակ մեր հանրությանը կարող են ներկայացնել